Ծոցը տիշ, ծոցը տիշ։ Ուրեմն, մի հատ բան ասեմ էլի իսպես, հա։ Ուրեմն Ալբերտ Մկրտչյանը, ողորմ իրանց գերեզման, բրոնզիկի մեր Ալբերտ Մկրտչյանը, բան, Քոչարյանը Ռոբերտի ընտրություններն է եղնում քաղաքում, ուրեմն ինքը շտաբի պետն է եղնում։ Ցե պատկերացնում ես, ինձ է ասում, Վարդան ջան, դերասանին եթե մի բան նվեր են տալիս ու ինքը կորցնում է, դա սարսափելի քսե բան է։ Ուրեմն քսե մի հատ իմ զոնտիկ էին տվել, այդ զոնտիկը քսե չկա։ Մի տարի ման եմ գալիս, թե ով տարավ այդ զոնտիկը։ Վերջը հիմա եկել են, հավաքվել են, բան, Քոչարյան Ռոբերտը նստած է, բան, բոլորը Կոմցյան Արարատը են շուտ է եղել, բան։ Հիմա քսե ձեն չկա, ճանճը որ քսե տզա, ձենը կլսվի, մեկը ես դարա ասեցի, ես պիտի մի հատ ծխեմ, պարոն նախագահ, բա ծխի Ալբերտ ջան։ Քսե սենց մի հատ քսե զաժիկացել են նվեր տվել կարմիր գույնի։ Հիմա քսեմ են զոնտիկս որ չկա, այս զաժիկացելս հանգարտ չկորցնեմ ու շատիր, քսե վերջը վառեցի ծխախոտս, բան, այդ զաժիկացելը դրեցի սիգարետի վրա։ Մի հատ քսե սենց դարա ղուլապ տվեցի դարա, բան, դարա զաժիկացելը չկա։ Սեցի ով կոխեց։ Մեկը բոլորս դառնան Կոմցյանին նայեց։ Կոմցյանն է, հորս գերեզման արեք ստուգեք ես եմ տեսել, բան։ Վերջը անցավ, քսե անցավ մի տարի, բան, չգիտեմ ինչ նշան են տալիս, քսե ինձ, Քոչարյանը Ռոբերտն է տալիս, քսե որ մոտեցավ խփելու, մեկը ականջիցս պես ելավ, ծո նայ չկոխեն։ Վերջը հումորով էլի, հումորը ընդունում են, չէ՞ մեր Երևանից։ Մեր երեխեքը հեչ հումոր չեն ընդունում, ինչ պետք է լինի, ինչ պետք է լինի, հումոր չեն։ Հա։ Հումորը պարտադիր է։ Առանց դրա կյանք չկա։ Այո, այո։ Դե մի բան դու ասա։ Մինչև գանք։ Կարծում եմ բեղմնավոր աշխատանք է Տա Աստված, տա Աստված։ Որ շատ պատասխանատու հայտարարություն արեցիք բյուջեի ավելացման նկատմամբ։ Այո, այո։ Տեղերը գիտեմ, ասեմ ձեզ։ Ես ձեզ ասեմ, շատ ճիշտ բան եք արել, որ ինձ բերել այստեղ նստեցրել եք, հավատացեք։ Ես եթե զգայի, որ բանը չէի կարող կամ անելու բան չունեմ ու սպառվել եմ, միանշանակ չէի գա, այ խաչն ու ավետարանը վկա։ Շատ ծանր տեղ ենք եկել, բայց կարող ենք անել ու կտեսնեք բոլորիդ վրա ազդեցություն կունենա։ Կտեսնեք, որ շատ լավ բաներ ենք անելու, շատ լավ։ Գիտենք որտեղից անենք, ինչ անենք, ամենակարևորը։ 13 տարի պատահական չենք աշխատել, մեր մարմնի վրա ենք ամեն ինչը զգացել։ Կտեսնեք, կանենք ու ընդտուպ այն մարդիկ, որոնք որ դաժե ընձի դեմ են, նրանք էլ կասեն, դե անում է էլի խոմ ասելով չի։ Կարելի է հարգել իրա գործի համար, կարող է բնավորությունը դուրս չի գալիս, կյանքում ինչ որ խնդիրներ է եղել, բան եղել, բայց հանուն քաղաքի որ ճիշտ է պահում, ուրեմն կարելի է հարգել ու գնահատել։ Այդ սկզբունքով կտեսնեք, որ ամեն ինչ կլինի։ Ես հույսով եմ, որ այդպես կլինի։ Մենք հավատում ենք։